Ախուրյան խոշորացվող համայնքի ղեկավարի պաշտոնի համար 3 քաղաքական ուժ է պայքարում՝ Իշխող քաղաքացիական պայմանագիրը, Հաղթանակ եւ Ախուրյան դաշինքները։ Թեև ի սկզբանե 4-ն էին, սակայն Ազատանի համայնքապետ Վարդան Իկիլիկյանի գլխավորած Իկիլիկյան դաշինքին չգրանցեցին։ Ազատանում, որտեղ սովորաբար մասնակցության բարձր ցուցանիշ է գրանցվում, այս անգամ ընտրողները աննախադեպ պասիվ էին։ Ընտրական պրոցեսներին մշտապես մասնակից 32-14 տեղամասի հանձն Ժողովի նախագահ Շուրա Պետրոսյանն ասում է, մասնակցության նման ցածր ցուցանիշ համենայն դեպս դիմ ընտրություններին երբևէ չի հիշում։ Տեղամասում 1858 ընտրողից մասնակցել են սպայի դրությամբ 342 ընտրող։ Բնականաբար պասիվ է ընտրությունները, դիմի համեմատ։ Որպես դիմ ընտրություններ, որպես համայնքապետի ընտրություն, բնականաբար շատ պասիվ է, մենք եղել են դեպքեր, դիմի ժամանակ, ինքնակառավարման մարմինների ընտրության ժամանակ մենք ունեցել ենք 70-80% մասնակցություն, իսկ այս պայի դրությամբ 20-ը չի լրանում, 20%-ից պակաս է, 18-ից ավել։ Շատ անգամներ, շատ։ Ամենապասիվ, առաջի դեպքն է, որ այս աշճանի պասիվ ընտրություն է, ասկասում, քիչ մասնակցությամբ ընտրություն, առաջի դեպքն է սա, իմ երկարամյա փորձից, ամենաքիչ մասնակցությունն է սա։ Օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներ կա, որի համար կարելի չխոսել։ Կարող եմ ասել, բայց լավ կլինի չասեմ։ Գյուղում ապրողները հիմնականում մինչև ժամը 2-ն են քվեարկում կամ 6-ից հետո, որ ընթացքում առօրյա գործերը հասցնեն։ Ամեն դեպքում մասնակցության ցուցանիշը ցածր կլինի նույնիսկ ամենապիկ ժամերին ընտրողների հոսքի տվյալները վերլուծելով։ Իմ այսպես հաշվարգով մոտավորապես 30-35 մաքսիմում 40% կլինի իմ հաշվարգով։ Այս դինամիկան, եթե ժամի վերաձեմ, յուրաքանչյուր ժամում քանի ընդրող է եղել, հավանականությունը դա է ցույց տալիս, որ 30-35 մաքսիմում 40%, այդքան էլ չի լինի, 40 էլ չի լինի տոկոսի կարգի։ Ազատանցիների հետ էլ զրուցեցինք, ասում էին թեկնածուներն իրենց սրտով չեն, բայց եկել են ընտրության։ Մի պիտի համայնքի ղեկավարը պիտի աշխատի, որ իմանանք ինչ է հնարավորություն ունի, որ պահանջենք, հլը չի աշխատի, ինչ իմանանք, ինչ է։ Ինչ պահանջ, դուք ինչ եք ուզում, որ ձեր կյանքում ինքը ինչ փոխի, օրինակ ինչ կուզենաք անի ինքը, գյուղացին ինչ կուզե անի, որ իրա բերքու բարիկը ամեն ինչը լավացնե, պետք է ուզում գյուղացին, էլ ուրիշ ինչ պետք ուզե։ Դուք արդեն կողմնորոշվել եք, ում պետք է ընտրեք։ Համայրա, դեռ վերջնական չէ։ Վերջնական չէ, բայց թե ստիպած, ինչ են ես։ Շնորհակալություն։ Միշտ պարտաճանաչ մասնակցում եք ընտրությանը։ Անպայման։ Նոր ընտրվող, հա, նոր համայնքի ղեկավար եք ունենալու, ինչ կասեք, ինչ սպասելիքներ ունեք։ Լավ սպասելիքներ, Ազիզ ջան։ Ինչ եք ուզում, որ փոխվի ձեր համար։ Լավ։ Ախուրյանում եւս մասնակցության ցուցանիշը ցածր էր։ 32-01 տեղամասի հանձնաժողովի նախագահ Հայկ Ռուշանյանի համար ցածր մասնակցության պատճառներն անհասկանալի են։ Ռոմերի թիվը 1239, ժամը 3-ի դրությամբ մասնակցել են 239 ընտրող։ Կարծում եմ պասիվ է մասնակցումը, պատճառները չգիտեմ ինչն է, չեմ կարող ասել։ Ընդհանուր պասիվ են։ Մասնակցել եք հետընտրական գործընթացում։ Այո։ Եթե համեմատելու կարգի ասենք, վերջին տարիների համեմատ մի քիչ նվազել է մասնակցությունը։ Այս կոնկրետ այս տեղամասում միշտ 50%+ մասնակցություն եղել է, բայց դե հիմա պատճառը որն է, չգիտեմ, չեմ կարող ասել։ Հուսամ կակտիվանան մինչև ժամը 8-ի դրությամբ, տեսնենք ինչպես կավարտվի։ Մեր նկարահանման պահին տեղամասում ընդամենը 1 ընտրող կար, վերջինիս քվեարկելուց հետո տևական ժամանակ հանձնաժողովը ընտրողի էր սպասում։ Կարծում եմ, պետք է որ Ախուրյանում մասնակցությունը ակտիվ լիներ, որովհետև կենտրոնը Ախուրյանն է, բայց թե ինչն է պատճառը, որ այս պայտրությամբ պասիվ են 239,
Արդեն մի օքի եկավ 240։ Այսքան նստած սպասում ենք, որ դուք։ Այո, այո, նստած սպասում ենք, որ ընտրողներ կան։ Մեկ անգամ խոշորացված Ախուրյանը կրկին է խոշորացվում, այս անգամ 35 բնակավայր միավորելով։